1915-ի փետրվարին անգլո-ֆրանսիական 610 հազարանոց միասնական զորքը սկսեց դարդանելի օպերացիան, փորձելով գրավել նեղուցը, մտնել Կոստանդնուպոլիս ու տապալելով Օսմանյան կայսրությունը դրա տարածքի մի մասը հանձնել ցարական Ռուսաստանին։ Պայմանավորված օպերացիան եվրոպական երկրների համար մեծ ձեռքբերում էր, քանի որ այդ կերպ հյուսիսում ռուսական ձեռքով նրանք ստանում էին իրենց համար ռազմավարական կարևոր տարածքներ։ Դարդանելի մարտերի մեջ մտավ ավելի քան 1 միլիոն մարդ, 450,000-ը թուրք գերմանական ճակատից։ Նեղուցները ցարական Ռուսաստանի համար էր նախատեսված։ Եթե տա չեր լինելու, Ռուսաստանը պատերազմի մեջ չէր մտնում։ Նրանց դարավոր երազը տակ չէր, նեղուցն է դետալացելու բանը չիմա։ Եվ այսպես ուրեմն նրանք Ռուսաստանը պատերազմի մեջ մտավ, որպեսզի Ստամբուլը, Կոստանդնուպոլիս և նեղուցները գրավի։ Եվ անտանտան երաշխավոր էր Անգլիա, Ֆրանսիա, որ դա ձերն է լինելու պատերազմի արդյունքի մեջ, նաև Արևմտյան Հայաստանը։ Գերմանական բանակը Ֆրանսիային այնպես էր ջնջխել, Ֆրանսիան չէր շնչում, եթե չէր լինում Ռուսաստան, չէր լինում ուրեմն Անգլիայի օժանդակություն, նույնիսկ 18-թվականին, եթե չէր լինի հայկական դիմադրություն Բաքվում, Ֆրանսիա գոյություն չուներ։ Անգլիացին ասում է, գրոհի ժամանակ հանկարծ հասկացա, որ եթե ուր-որ է անցնում են նեղուցները, պոլիսը կգրավեր և անգլիացին ամեն հավերժական հարցը կանգնեց։ Նեղուցները գրավում են, պոլիսը գրավում են, որ ռուսներին հանձնեն, որի չանեն։ 10 ամսվա ընթացքում զոհվեց մոտ 300,000 մարդ, անտանտի տերությունները 1916-ի հունվարին գերադասեցին լքել նեղուցն ու վերադառնալ։ Դարդանելի կամ Գալիպոլիի ծովամարտերը դարձան Օսմանյան կայսրության ու հետագայում Հանրապետական Թուրքիայի հաղթական էջերից մեկը։ Թուրքական բանակի անունը թուրքական դիվանագիտության նման դարձավ անհաղթելի և լեգենդար։ Ժողովուրդը սակայն ասում է, Սատանան այնքան սարսափելի չէ, ինչքան նրա անունը։ Ոգևորված աննկարագրելի հաջողությունից ու չպատժված ցեղասպանությունից թուրքերը 18-ին շարժվեցին հայաբնակ մնացած միակ տարածքի ուղղությամբ, ավարտին հասցնելու 15-ի կոտորածն ու վերջնականապես ջնջելու հայությանը։ Երբ հասկացան, որ անտանտան իրենց հետ ռեալ գոնեթ հատվածում կրվելու միտք չունի, անգլո-ֆրանսիական այդ համագործակցությունը, իրենք տեսան, որ ռուսներն էլ ուրեմն գալիս էին Արևմտյան Հայաստան, արդեն սկսել են ոտնատակ տալ, մեղադրեցին հայությանը ռուսների նկատմամբ համակրանք ունենալու մեջ, այս պատրվակ օգտագործեցին և սկսեցին Հայաստանը ոչնչացնել, բայց Հայաստանը ոչնչացնել այդ միասին ամբողջ կայսրության տարածքում եղավ այս բոլորը։ Այստեղ ոնց ասեմ, այստեղ ստացան իրենք տրամաբանական ինդուլգենցիա, ոչ թե օրենքով և այլ, հասկացան, որ իրենց պատժող չի լինելու։ Դարդարապատի հերոսամարտի մասին չկան չգրված պատմություններ, բայց այն, ինչի մեջ ընկավ թուրքական անհաղթելի բանակը Յաղուբ Շևքի փաշայի գլխավորությամբ, նույնքան խայտառակ ու դաժան էր, որքան Գալիպոլիի փառապանց հաղթանակը։ Մինչև այսօր թուրքական պատմագրությունը չի կարող հասկանալ, ինչպես աշխարհի հզորագույն բանակներին հաղթած թուրքերը պարտվեցին հայկական կամավորական ջոկատներին ու աշխարազորին։ Դա մի դրվագ էր, որը ամենքեր փորձում են մոռանալ թուրքերը, բայց չհիշել չեն կարող, որ 2 տարվա ընթացքում հայկական զորքը Երևանի մատույցներից թուրքերին հետ շպրտեց մինչև Արդահան, Կարս ու Ալաշկերտ, Հայաստանի Հանրապետության տարածքը հասցնելով 70,000 քառակուսի կիլոմետրի։ Առաջին Հանրապետության անկումից հետո մեր տարածքների կորուստը գերտերությունների առևտրի արդյունք էր, որին աջակցեց մեր ներքին պառակտիչը։ Նաիրի Հոխիկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։